Ինչքան եմ ասել, քանի անգամ եմ ասել, կրկնեմ եւս մի անգամ, ծառը, որը բարի պտուղ չի բերում, ինչպես Աստվածաշնչում է գրված, ինչ են անում, գյուղացիք, ինչ են անում, թույն ա բերում, թույն ա բերում, հենց առաջին տարին թույն ա բերում, կամ պտուղ չի բերում։ Ինչ են անում գյուղացիք։ Քոքահան են անում, վառում են, դեն են նետում։ Էս ղախպի տղեն Նիկոլը, էս որ երրորդ, ութերորդ տարին ա, ինչքան չարիք բերեց, ինչքան զոհեր բերեց առ այսօր։ Հələ տեսե, արա, արա մի օր գոնե համբերեի, երեկ էդ 20 ապրիլի 24-ն էր։ Մի օր համբերեիր, էս խոզակիրությունը այսօրվա, գոնե վաղը լիներ։ Արդեն 25-ին չէ, էլի, գոնե 26-ին։ Դες ինչ խող, հետո մի ասեք, որ նա ամեն ինչը միտումնավոր է անում, ամեն ինչը։ Հետո էլ ասում են, բայց տեսեք ինչքան հայվաններ են գնացել այսօր, զղտվելու։ Հետո էլ ասում են, ինչի Հայաստանները կործանվեցին, վերասուն արտակ դրսի թշնամ։ Ոչ, որովհետև այսենց, իհարկե կան նամուսով քաղաքացիներ կան, որ մասնակից չեղան այսօր այդ խոզակիրությանը, բայց սենց է ստացվում, որովհետև սենց ղախպա մասսա ձևավորվեց էլի։ Դրա համար էլ պետականությունները հայոց բոլորը կործանվեցին։ Էս Նիկոլին էլ էս մտան, հա, իրենք են, չէ, սա ինքը ստինքյան ցարական Ռուսաստանից ստեղծված պետականություններ էլի։ Ինչ անեմ, ինձանից գալիս է կոչ անելը, անում եմ ես իմ հազար որերորդ անգամ, մի գնացեք ընտրությունների։ Սրիկաներ, տականքներ, ովքեր գնան ընտրությունների մասնակցել են։ Էլ աշխարհի հանես կթափի Նիկոլ Փաշինյան ծնունդիդ վրա, քո գերդաստանի վրա, ընտանիքիդ վրա, Ալեն Սիմոնյանի նույնը, Արարատ Միրզոյանի, Ավինյանի եւ այլոք, ովքեր շատ մոտ են այդ տականքին, դաշնակիցներն են։ Էլ ավելո, ես սրանից ավել շարունակել էլի իմաստ չունի։ Գնացեք վերարտադրեք ձեր տականք սրիկա Փաշինյանի, որ ձեր մամաները լացացնի։ Այսօր հայաստանցիները բա ո՞չ ասես, մեկը մյուսին Հայաստանում, Հայաստանի բնակիչների, բնիկ հայաստանցիներ, մեկը մյուսին նույն քաղաքում ապրող, թշնամի է սարքում, ինչքան ղախպություններ կա, դրսից բերում են ներս։ Հարգանքի զգացում միմյանց եւ այլն, սաղ բնաջնջում ոչինչ է, դա պետք է, դա հենց պետք է գլոբալ ուժերին, Միացյալ Նահանգների դեսպանատան հրահանգը կատարում է, հայաստանցիների անձնական բարոյական սկզբունքները վերացնեն։ Հենց դա էլ այսօր կատարում է այդ ղախպի տղեն։ Ու առանձնապես ցավոք սրտի ջանքեր էլ մեծ պետք չէ, տեսնում եք, տեսակ, ինչքան ղախպեկ կա նրա, բգների կանգնել զղտվածներ այսօրվա։